Մեծարգո պարոն վարչապետ, կառավարության և օրենսդիր մարմնի հարգելի ներկայացուցիչներ, տիկնայք և պարոնայք։ Այսօր հավաքվել ենք Մալխաս և Ռոման Ամոյանների մարզադպրոցի հիմնարկեքի արարողությանը։ Այս առիթով շնորհավորում եմ բոլորիս։ Հողամասը մակերեսը շուրջ 4000 քառակուսի մետր է։ Շենքը երկու հարկ է և մեկ կիսանկողային հարկ։ Առաջին հարկում ունենք ըմբշամարտի պրոֆեսիոնալ ստանդարտներին համապատասխան երեք գորգով մարզադահլիճ, իր հանդիսատեսի նստեցման հնարավորությամբ շուրջ 150 նստատեղով։ Ունենք նաև լողավազան, շոգեբաղնիկ, այն միջազգային չափանիշներին համապատասխան, ինչը որ պահանջվում է։ Երկրորդ հարկում ունենք ուժային մարզաձևերի ֆիթնես դահլիճ իր բոլոր ենթակառուցվածքներով և նկուղային հարկում ունենք խաղային զոնա սեղանի թենիսի և նմանատիպ մարզումների համար։ Շատ լավ։ Նախագծից ձեր սպասման, ձեր ուզած։ Շնորհակալ։ Շատ լավ ձեզ։ Երբ կավարտենք ես։ Մյուս տարի մինչև հաշվին։ Շատ լավ։ Հույս եմ դնում ձեզ վրա, որ ժամանակին դուք Ես հետևողական եք աշխատեք, որ իրար Շնորհակալ ենք ես Ես եմ շնորհակալ։ բանի համար, որովհետև մեր մարզը իրոք սենց բանի կարիք լիներ, մեր երեխաները դժվար էին գալի քաղաք մարզումների, ասում եմ, որ ստեղ այս դահլիճը կառուցվելուց հետո լավ կմարզվեն, մենք էլ անպայման հետևողական կլինենք, գնանք կգանք, արդեն միշտ մենք գյուղի հետ կապ ունենք, բայց հիմա առավել ևս կապ կունենանք։ Մանկապարտեզն է կողքը, չէ, դպրոցն էլ կողքն ա լինելու, ու այս հատվածը շատ ճիշտ է ստացվում, որովհետև համ բացօթյա խաղադաշտ կա, մանկապարտեզ, հանդիսությունների սրահ, մարզադպրոց, դպրոցն էլ կլինի ֆուտբոլի և բասկետբոլի դաշտով, նաև այդ է պատճառը, որ ստեղ մենք բասկետբոլի և ֆուտբոլի դաշտ, բան, խաղահրապարակ չենք ներառել, որովհետև կառուցելու ենք դպրոցը, այդ ամեն ինչը լինելու է։ Ստացվելու է երկու հատ դաշտ, որովհետև ֆուտբոլի մի հատ դպրոցինը, մի հատ էլ այն ինչ որ եղել է, չէ, դպրոցի համար էլ ենք, չէ, նախատեսել բացօթյա։ Այսինքն շատ լավ տենց բան է, կոմպլեքս է ստացվում, որը շատ լավ է և Ալագյաս բնակավայրը, խոշորացված համայնքի կենտրոնը արդեն բավարար չափով տենց կշիռ է ստանում բոլոր առումներով, որ իր շուրջ համայնքի կյանքը զարգանա։ Դե նաև իհարկե սա ամեն ինչը մեր պետության, Հայաստանի Հանրապետության հարգանքի տուրքն է ձեր մարզական վաստակին և ծառայություններին։ Դե իհարկե սա ձեզ է վերաբերվում, Ռոման Ամոյանին է վերաբերվում, ով արդեն ակտիվ մարզական կարիերան ավարտել է, բայց Մալխաս Ամոյանի պարագայում մենք նախ շնորհակալ ենք արդեն եղածի համար, բայց իհարկե սրանով նաև մեր նոր ակնկալիքների արձանագրումն է և նոր սպասումների։ Ընդամենը օրեր առաջ Մալխաս Ամոյանը դարձավ հնգակի Եվրոպայի չեմպիոն և մենք ցանկանում ենք իհարկե, որ հետագայում նաև աշխարհի չեմպիոնության և օլիմպիական չեմպիոն լինելը, որովհետև մենք խոստացել ենք իմիջիայլոց բոլոր օլիմպիական չեմպիոնների անունով մենք մարզադպրոց կառուցելու ենք, եթե իմիջիայլոց սա ավանսով Մալխաս Ամոյանի համար, բայց եթե երբ օլիմպիական չեմպիոն դառնա, մի հատ էլ Արմավիրի մարզում կկառուցենք, էլի մեր սիրելի եզդիաբնակ բնակավայրերից մեկում այնտեղ էլ կկառուցենք, էլի նույն անունով, այնց որ հանկարծ չմտածեք, թե այս ամբողջն է, սպասում ենք նոր օլիմպիական հաջողությունների։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ ենք, մենք էլ ձեզանից ենք շնորհակալ ձեր կատարած աշխատանքի համար, որ այսպես մի լավ Այսօր 2026 թվականի ապրիլի 25-ին դրվում է ըմբիշներ Մալխաս և Ռոման Ամոյանների անվան մարզադպրոցի հիմնարկեքը։ Այս մարզահամալիրը կոչված է դառնալու երեխաների և պատանիների ֆիզիկական դաստիարակության, առողջ ապրելակերպի և մարզական հաջողությունների կարևոր կենտրոն։ Այստեղ կձևավորվեն ուժեղ, կարգապահ և նպատակասլաց սերունդներ, որոնք իրենց ձեռքբերումներով կփառավորեն մեր հայրենիքը։ Վստահ եմ, որ Ամոյանների ընտանիքի եւ Մալխաս Ամոյանի գլխավոր նպատակը օլիմպիական ոսկին գրոհելն է։ Դե բայց պայման կա, որ ժամանակ առ ժամանակ պետք է գաք ստեղ երեխեքին մարզեք, էլի։ Անպայման, անպայման։ Երեխեքը իմանան, որ Ալագյազ խոշորացված համայնքի երեխեքն են, ուրիշ տեղի երեխեքն են, որ իմանան, որ ուզենան ձեզ հետ հանդիպեն, պիտի գան ստեղ։ Մենք անպայման հաճախ ենք լինելու։ Քաղաքացիորն է, շնորհավորում եմ, բոլորիդ շնորհավորում եմ, բոլորին շնորհավորում եմ, շնորհավորում եմ, շնորհավորում եմ։